Արթուր Խաչատրյան։ Պարոն փոխնախարար, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք կարեկից դրդված օրենք չեն ընդունում։ Տենց բան չասեցիք։ Հա, օրենքը ընդունում են հենց կարիքից դրդված, եւ կարիքը, որը դրդել է այս օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալը, հենց այն է, որը մենք տեսնում ենք այսօրվա իշխանությունների քաղաքականության մեջ, ցեղասպանության հետևանքների նսեմացմանն ուղղված հստակ գործողություններ եւ արտահայտություններ։ Հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունը՝ Շուշին դժգույն եւ դժբախտ քաղաք էր։ Ինչի՞ Նիկոլ Փաշինյանը դա ասեց։ Դե ինչ են կորցրել, որ բա իմաստ ունի արդյոք դրա համար թուրքերի հետ հարաբերությունները փչացնել։ Մեղ Շուշին դժգույն եւ դժբախտ քաղաք էր, բա մեզ պետք էր Շուշին։ Հիմա դե ցեղասպանությունը դարձավ օրակարգային, երբ Թուրքիան դառավ ՆԱՏՕ-ի կազմում։ Դե հիմա Սովետական Միություն չկա, մենք էլ Թուրքիա Սովետական Միության ժառանգը չենք, Ռուսաստանի հետ տանում ենք բալանսավորված եւ բալանսավորվող քաղաքականություն, ամեն ինչ փոխվել է, բա մեզ պետք է ցեղասպանությունը հիշատակել։ Սա է էությունը ձեր քաղաքականության, եւ այո, տիկին Ղազարյան, այդ քաղաքականությունը կանխելու համար ենք մենք այդ որ օրենքի հասարակական փոփոխությունը առաջարկում։ Իսկ դուք ասում եք, չէ, այդպես բան չի եղել, բա ինչը կանխենք։ Շատ հաճախ չի եղել, որովհետև կանխվել է այդպես, չէ, պարոն փոխնախարար։ Այդպես է, պարոն փոխնախարար։ Հիմա Փերինչեկի մասին բազմաթիվ անգամներ խոսվել է, բացահայտվել է, դա լրիվ այլ кейս է, ստեղ խոսը գնում էր արդյոք սուտ կոչելը կարող էր առաջացնել դժգոհություն, անհնազանդություն ու հասարակական կարգի խախտում, թե չէ։ Դա էր սա խոսքը։ Եվ հիմնավորումներից մեկը նա է, որ Շվեյցարիայում է ասվել եւ այլն։ Բայց ես շատ զարմանում եմ, որ դուք, օրինակ, պարոն փոխնախարար, մեջ չեք բերում եւ քաղաքացիական պայմանագիր եւ հատկապես տիկին համազեկուցող հաշվի չեք առել, օրինակ, Եվրոպական Միության խորհրդի ուրեմն 2008 թվականի փետրվարի 26-ի շրջանակային որոշումը ուղղված ռասիզմի, օտարատյացության, քրեական ուրեմն օրենքի միջոցով ռասիզմի եւ քսենոֆոբիայի դեմ պայքարի մասին, որտեղ հստակ նշվում է, որ պետությունները կարող են քրեական օրենքի իրավունքի միջոցով պատժել նման արտահայտություններ, եթե նրանք ոչ միայն հանրային անդորրը կամ հասարակական կարգը խաթարելու նպատակ են հետապնդում, այլ նաև սպառնալիք են, abusive, չարաշահում են ինչ-որ մի բան և վիրավորական են։ Խնդրեմ, հոդված առաջին, երկրորդ կետի երկրորդ պարբերությունը։ Հստակ է, որ նման արտահայտությունները վիրավորական են առնվազն, եւ ահա այդ վիրավորական արտահայտությունները կանխելու, ես նախադասություն, այդ կանխելուն են միտված այս օրենսդրական փոփոխությունները։ Շնորհակալություն։ Ծովինար Վարդանյան։